Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Unix Show ծրագրի մեր հերթական թողարկումն է։ Բարեկամներ, Unix Show-ն մշտապես ձեզ ներկայացել է ուրախ տրամադրությամբ։ Այսօր ոչ միայն տխուր, այլև սխո տրամադրությամբ է ձեզ ներկայանալու դժբախտաբար։ Հայաստանյան և ոչ միայն հայաստանյան հայությունը այսօր սփում են Երկի պետական թատրոնի առաջնակարգ երգչուհի Բաթուհի Վարդանյանի վաղաժամը։ Այսօրվա Unix Show-ն ամբողջությամբ նվիրված է Բաթուհի Վարդանյանին։ Ով ամենակարող Աստված, արարիչ է երկնքի ու երկրի, եկել եմ դուրդ սիրտս բացելու, հարցս ուղղելու, ցնցված է հոգիս Բարթուհու մահվան գույժից, մաքուր ու ջինջ, սիրով լեցուն հոգին հեռացավ մեզանից, տերերն անգամ չի ընկնի ծառից առանց քո իմացության, ուրեմն Տեր, ինչու թույլ տվիր այս պատահարը, չեմ հանդիմանում, լոգ հարցում է սա, ինչու, երևի սա չարի աշխարհն է, որ չի հանդուրժում երջանկությունը, կատարյալը, կամ գուցե Վարդուհին իր ճիշտ ապրելաձևով պատրաստ էր հրեշտակ կոչվելու։ Ահաչում եմ, Տեր, ողորմիր Վարդուհուն, տար քո տունը, Տեր, մխիթարիր իր նոճար որդուն սուրբ հոգուտ զորությամբ և իր որդեկորույս ծնողներին ամուսնուն, համբերությունով ըտլցրու իր բոլոր մտերիմների հոգիները, էլ մի վերցրու մեզանից այս գորշ կյանքի լուսե շողիկներին։ Ահաչում եմ ամենակարող Հիսուս Քրիստոսի սուրբ անունով, ամեն։ Երգահան հավաքվել են այստեղ նրանք, ովքեր մոտիկից գիտեին և ճանաչում էին սիրված երգչուհուն, Բարթուհուն։ Ներկայացնեմ ծառայի մոտ նստած է Արմեն Հայորդին, երգիչ Արարատ Production-ի տնօրեն, և Լուսինեն, երգչուհի, որ Հայաստանից է ժամանել և մի քանի օրից պետք է մեկնի հայրենիք, երգահան, երգչուհի Աննա Արմինակյան։ Զարեն, ուզեի ես հենց քեզնից էլ սկսենք այսօրվա մեր տխուր հարցազրույցին։ Սիրով կխոսենք, կիսեմ մի քանի այսպես ասած տող քեզ հետ, Վարդան, քանի որ ախոսնեմ մի անձնավորության մասին, որը որ ոչ թե միայն լավ երգչուհի էր և շատ մեծ գործ էր արել մեր հայ երկարվեստում, թե էսրանդային, թե ժողովրդական երկարվեստում, արդեն երիտասարդ տարիքում հասել շատ բարձր արդյունքների, նաև ընկեր հարազատ, նա նույնիսկ ինձ հետ եղել իմ տանը, իմ ծնողների հետ, իմ ընտանիքի հետ շատ ենք շփվել և Վարդուհուն չսիրել պարզապես անհնար։ Հապսոս դու շուտ
անսահման ու եթե խոսքես այդ կամուր չեն ունենա, որ արդան դեմ է, հոգուս կսկիցը, որ ունեմ ես պահին, չի գիտեմ, այո, վարդու հետ, թուշի հետ, մի ամբողջ կյանք անցանք սենց, ճանապարհ իրար հետ, անհնարին է պատկերացնել, կարը չկա, չէ, հնարավոր չի, միշտ կա, այդ սերը կա, երգերը կան իրա, անմահն է, ամեն ինչը մեր հետ ա, մեր հոգում ա, մեր սրտում ա, մի բակ երաժշտական դպրոց, ջազային երգչախում, երկի թատրոն, սենց մի ճանապար, որ... Անցել եք միասին։ Հա, ամբողջ ես 3-4 օրը անընդհատ հիշողություններ են ինձ մոտ, անընդհատ խոսում եմ ես իրա հետ, ոնց որ ինչ-որ մի սենց հոգեվիճակ լինի, ինձ մոտ կարծես ինքը ինձ հետ անընդհատ, ամեն պահին, ամեն վարկյան, խոսում եմ, ասում եմ, բայց ինչի պետք սենց բան լիներ քեզ հետ։ Ընդհանրապես մի բանաստեղծություն գրվեց Ամերիկայում և տպագրվեց համայնապատկերում, և Վարդուհու փաստորեն այս ուժը այնքան զորեղ էր, այնքան հուզեց ներ աշխարհը, որ իրան շարադրվեց այս բանաստեղծության տողերը, կարծես ես ոչ թե մտածում էի, ճիք էի գործադրում բանաստեղծություն գրելու, այլ այսպես շարվում էին բառերը, և հենց այդ բանաստեղծության մեջ ես ասացի, որ կարծես նա հրեշտակ էր երկնքում, և աներևույթ արդեն դառնում է մեզ, աներևույթ մի փարոս, որը պետք է մեզ կողմնացույց լինի մեր ճանապարհի ներևս։ Բնականաբար շփումը եղել է շատ, եղել է շատ դեմ, եղել է, չեմ կարող ասել, ընկերական, յուրաքանչյուր լավար կարելի է գտնել և գծել այդ շփմանը։ Իրոք, ինչպես Աննան ասեց, բարության խորհրդանիշ, և մի բան էլ կնշեմ, որ մայրության խորհրդանիշ է իմ համար նաև թութուշը։ Չեմ ուզում ասել Վարդուին, որտեղ ինքը ինձ համար եղել է, բոլորից համար եղել է թութուշ և կմնա ինքը թութուշ։ Եղել է իմ համար մայրության խորհրդանիշ, որովհետև այդքան կապվածություն երեխայի հետ, այդքան սեր, որ ես տեսել եմ նրա կողմից հանդեպ իր երեխայի, Ռուբոշ ջան, ամեն տեղ իրար հետ գնալ, մի խոսքով շատ ծանր, քան որ ես դա չեմ տեսել։ Ի ուրախություն երևի թե կներեք, այդ բառի համար ուրախության ոչինչ չկա, բայց ուղղակի որ ես չեմ տեսել այդ ամեն ինչը, երևի իմ համար ինքը միշտ կմնա որպես թութուշ, որը կա։ Վարդուհի Վարդանյանը շատ սիրված կին է եղել իր ամուսնու համար, և շատ հաճախ հարս ու սկեսուրի պրոբլեմներ ամեն տուն հանդիպում ենք, բայց այ Վարդուհին ստանը այն բացառությունն է եղել, իմանալով, որ այստեղ հարս ու կիսուրի ջերմ փոխհարաբերություն է եղել, և մինչև վերջ փաստորեն, մինչև կյանքի վերջին օրը նա ապրել է իր կիսուրի մոտ, այո, և շատ ջերմ փոխհարաբերությունների մեջ, շատ սիրված հարս, սիրված կին իր ամուսնուն, և չգիտեմ, ամենաբարոյական, չգիտեմ ինչ բառեր կարել է բնորոշել նրան որպես տանկին, տանհարս, իսկապես նրա ապրելաձևը թերևս պետք է շատերի համար օրինակ լինի։ Իհարկե, միանշանակ բարոյականություն շատ բարձր աստիճանի վրա դրված, հա՞, ու ամուսնացած լինելով արդեն կարծեմ թե 10 տարի, ահա, միմյան սեր կար այդ ընտանիքում։ Ինձ դժվար է շատ ինչ-որ բաներ ասել, ինչպես Լուսին նշեց, թութուշի համար այն ցավը խոսելը անհնար չի, դեմ չեմ։ От улыбки хмурый день светлей, от улыбки в небе радуга проснется. Поделись улыбкою своей, и она еще не раз к тебе вернется.
Չերից է ինքը անգերծ ասում, ընդհանրապես մենք բոլորս էլ գիտենք, երբ որ մի քիչ հաջողությանը ասում, մի քիչ ավելի զգույշ ես քայլում, մի քիչ բնականաբար, այսքան հաջողությունը ուզում ենք արդեն մի քիչ զգույշ լինել, ամեն ինչից խուսափել, թութուշը ամեն ինչը արդեն պատկերացրեք արդեն մի տարվա մեջ, 2005 թվականին թվեցին, արդեն 8 հատ մրցանակով է վերադարձել, 8 անգամ եռագույն դրոշ է բարձրացել տարբեր երկրներում, ու ստիպել բարձրացրել, այսինքն ինքը շնորհքով, եւ երբեք չի եկել քիթը բարձր քայլել, որ ես Բարթուին եմ, նա միշտ թութուշն է եղել բոլորի համար, եւ նա ծառայել է ժողովրդին, նա ծառայել է, նույնիսկ այսօր աչքի ընկավ, դեռ չէի կարդացել, պարզապես ինձ հետաքրքիր է, թե ինչ էր գրել թութուշը. Իմ կյանքում ես աշխատել եմ երախտագիտությունս գործով ապացուցել, կարծում եմ այս ծայրահեղ ստեղծումը մի երախտիկի խոսք է իմ կողմից ու ընկնդրիս, այս երկրի միջոցով ես սկիսում եմ ձեզ հետ իմ ուրախությունը և տխրությունը, իմ կյանքի խառնաշփոթը, իսկ այս հնարավորությունը ստեղծելու համար շնորհակալ եմ այն մարդկանց, որոնք միշտ ինձ հետ են և իմ կողքին։ Այնու միացած անգամ երբ Հայաստանում էի և ձայնագրվեցինք մի քանի երկր և տեսահոլովակներ, և թութուշ ինձ գալու օրերին ասեց, որ Զար ջան, ասես, բա ինձ երբես մի երկնում իրում, գրում նույնում, ասես, թուտ ջան, ես գնամ Ամերիկա անպայման կուղարկեմ, եկա եմ, չանցած մեկ երկու ամիս երկ ուղարկեցի թուտուշի համար, շատ գեղեցի գեր, նրա դիապազոնին համապատասխան և նրա բնավորությանը կարելի ասել, և ճիշտ ասես, խոսում ենք անդադ, երկը ձայնագրվելու համար, անդադ դաշկինքը այս վերջի ալբոմի վրա է աշխատում, բայց երկը Հայաստանի մասին էր, ինչպես որ նրան Հայաստանի մասին երկը շատ է սատրում, իմ մուրազն էլ չկա տարվեց, որ թութուշի ձայնով մի երկ ունենայի, գոնե ինձ հիշատակ, որ ես մի բան ես արել է և ինքը իմ ձայնով մատուցել էր մեզ մեր ժողովրդին։ Օրեր առաջ էր թութուշեն ստանել, Երևանում է մի 15 օր առաջ էր, Երազին թութուշեն ստուն, Ռումբոշին մի տարի մոտ, չէ մի տարի չէ, մի 6 ամիս չէ տեսել, 6 ամիս առաջ նույնց հանդիպել է, ասեմ Ռումբոշ այս անգամ գալու ես, ասեմ մաման ասել է, որ այս անգամ թութուշը դիզնարը դարձան, մաման ասել է, որ այս անգամ անպայման հետագալը, ասել է, այս անգամ ու թութուշն ասում էր, այս անգամ գամ, տրամադրում Ռումբոշին ամբողջ ես ամեն անգամ երբ եկել այդ թութուշը գնացել ենք միշտ քաղաքից դուրս տեղեբան ասում էր արմ պատրաստի որ գալեմ Ռումբոշին անձնելու որ լրի ասում էին թութուշ ջան անպայման սպասում ենք ու մնացինք սպասելու երբ գա քո ժամը դու կառնես թե վեր թողոր ուղին նոր տանի քեզ բարձունքներ գլխավորը ազնի ճիշտ դու փորձիր ապրել կյանքդ միշտ ես քեզ հետ եմ ամեն վայրկյան միշտ քեզ պահապան ձեռքը տուր ու քայլը դիրավոր ավցի գիշերը, այսինքն իրենց ցերեկն է, մեր գիշերը առավոտյան կզանգեմ, սարսափելի բան տեղի ունեցավ, այ առավոտյան ես փաստորեն չհասցրեցի զանգել իրեն։ Ես առավոտյան պիտի իրեն զանգել ու ամբողջ այդ մտածմունքով ու Արման Աղաջանյան մեր ընկեր ընտեղ էր ես երեք ամիս, նոր էր վերադարձել, երեք օր էր ու թութուշը ինձ շատ սիրում վզնոց էր նա իրեն ընտեղ ու վարկել, բոլորին հիշատակ ու վարկել էր, չէ հետաքրքիր բան, ճիշտ է, միշտ էլ այդպես եղել, մի հուշանվել, մի ինչ-որ մի բան, բայց անգամ բոլորին ինչ-որ մի բան էր իրեն կողմից ու վարկել, չգիտեմ, նորմալ ա դա իհարկե, բայց մեզ հետաքրքիր էր, առավոտյան սարսափած տնից դուրս փախանք բոլորս, ով ում զանգեց, ինչ ու տեսա, բոլորն ասում էին առավոտյան պիտի զանգեինք թութուշին, շնորհակալություն հայտնենք այդ նվերի համար, միակ նախախնամություն էր, որ ասեցի ինչպես, դու էլ ես զանգել, դու էլ ես ուզում զանգել, դու էլ, ու սենց ես մնացի սենց սարսափած նստած տեղս, քարացած ու
մի հատ բան այդ եմ հիշում, որ ընկերներից մեկ ասեց փաստորեն մենք չհասցրինք զանգեին։ Որ ես կիրակի առավոտյան, ժամը 9-ին անցկես է, զանգեցի Սյուզան Մարկարյանին։ Գացի այնքան մեղմ էր ձայնում, ասես դողացում, ես տղած Սիվիշն է, նրպիտ ձայնով ավելի։ Ասի Սիվիշն ջան, ասես չէ ձար ես Սյուզին է, Սիվիշն չի, ասի Սյուզի ջան, ինչ աղը, գրիպ ես, վատ ես, ինչ աղը, ասես չէ ձար ես, ինչ աղը, ասես թութուշն է ավարյատավել։ Երկը քո երկարվեստը, եկուցե ինչ-որ չես արել դեռ,
ապագայում քո զավակը դեռ կանի, հուսանք որ ամեն ինչ հենց այդպես էլ կլինի, չգիտեմ ինչ եմ ասեմ, պիտի փնտրենք քեզ ու կարոտում ենք քեզ շատ, ավայ վարկյանք մեր հետ ես, ու կարոտում միշտ կլինի։ Արևոտ երկնքում անցայր, լեռների կատարներ անհաս, հավքի պես ժայռերին թարած, տաճարներ խաչերով պատված, որ իրեն իրեն շարադրվեց և քիչ առաջ ասեցին Մարդուհի Վարդանյանի հիշատակով. Ինձ ասա, ինչ եղավ Վարդուհին, ինձ ասա, ոնց եղավ Վարդուհի, կանացի Անուշիկ հայուհուց հրեշտակ դու դարար հոգեցմունց, ապրելով դու կյանք էիր ջերմացնում, ճիշտ կյանքով օրինակ ծառայում, կարկաչող սրտակուղ քո երգով հազարով սրտեր էիր դու ուզում, հիմա ինչ ուղղեցիր դու հանկարծ, և այդպես պիտ մնաս հավիտյան, քո Անուշ կարոտով մենք լարված պիտ ապրենք արհավետ մինչ հիմախ, ել, նայիր, դու քնած Գեղուհի, աչքերին ծով հեղեղ արցունքի, մի տանջիր, ով բարի դիցուհի, բարում ես լրությամբ տանհարկի, երգեր եմ հյուսվելու քեզ համար, շինություն պիտ կոչվի քո անվամբ, ինչ էլ որ անելու մենք լինենք, այս ցավը չի ուժվի էլ բնավ, աշխուժը չի լինի էլ քո տակ, փոխարեն կմնա մեր հարաջ, և մեկ էլ գերեզման մի սարած, շուրջն մարդիկ քեզ սրտանց կարոտած, դու վերից կնայես ժպիտով, որպես մի լուսաշող օդահարս, կլինես թափանցիկ մի փարոս, ուղեցույց, որ ապրենք քեզ նման։